Հարցնական հարցնակերված 2008-ի ընտրություններին լիդերները, այսինքն եւ իշխանության եւ անդիմության ավելի ագրեսիվ էին դրամադրված, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը օրինակ ընդդացում էր մոտավորապես նույն ձեւով 88-ին, 89-ին, նույն ձեւով կարելի է այս անգամ ուրեմն իշխանապողություն անել, որ այն ժամանակ ղեկավարը հենվում է արմատական ընդդիմության, ընդդիմություն, որը ոչ մի բանի համաձայնությունների կամ միանալու կամ բանակցել իշխանությունների չունի, դա արմատական իշխանություն ամերզողական, իսկ Ռափիովանեսյանը կամա դարձավ ընդդիմադիր ուրեմն դաշտի խորհրդանիշը, լինելով չափավոր և իշխանամետ մի քիչ քաղաքական գործիչ։ Երբ որ նայում ենք, թե նրան ով ա ձայն տվել, ՀԱԿ-ի ձայն տվողների մենակ 1.3%-ն նրա 21%-ի մեջ, այսինքն 6.5%-ն ա ՀԱԿ-ից եկել Ռափի Հովհաննիսյանի հետևից, Բարգավաճից եկել ա 5.1%-ը, դա ընդհանուր ձայների անմամբ 25-26%-ը ՀԱԿ-ից ա եկել, Ժառանգությունից դա կազմամոտարապես 23%, Հոյիդայից կազմամոտարապես 6%, Հանրապետականից մոտարապես 10%, այսինքն նրա այն զանգվածը, որ իր հետևից ա գնում, արմատական ընդդիմությունը շատ փոքր հատված ա կազմում, և դա հիմք ա տալիս մեզ կանխատեսելու, որ այս բոլոր ցույցերը կունենան խաղաղ բնույթ, չեն ունեն ագրեսիվություն, չեն ունեն բարբարոսական վիճակ, որտեղ արմատականները միշտ լուծում ուզում են այսօր դեռ հիմա եւ այնպես, ինչպես իրենք են ուրեմն պատկերացնում։ Դա է պատճառը, որ եւ Հոյիդան, եւ ՀԱԿ-ը, որ գալիս են անկախության հրապարակերություն ունենում, նրանք սատարում են ոչ թե Ռափիովանեսյանին, այլ ընդհանրապես անկախությունը, արդարընտրությունները եւ նման այլ բաներ։